Լրատվական ռադիո FM 106.5 Բարի օր բոլոր նրանց, ովքեր օպերատիվ ու այլընտրանքային լրատվություն են փնտրում։ Ձեր ռադիոընթունիչը ճիշտ հաճախականության վրա է։ FM 106.5-ի եթերում լուրերի մեծ թողարկումն է։ Խոսափողի մոտ Յանա Շահրամանյանն ու Գարեգին Խումարյանն են։ Օրվա թեմաների մասին նախ համառոտ։ Գետահովիտ գյուղի բնակիչ Տիկին Անահիտը երեկոյան աղոթքը միշտ նույն բառերով է սկսում. Տեր Աստված օգնի, որ առավոտյան ողջ ու առողջ արթնանանք ու գլխներիս վերևում տանիք տեսնենք, այլ ոչ թե հայրենի երկինքը։ Գյուղի գերեզմանոցը ամեն պահ կարող է փնվել գյուղացիների վրա։ Հա, բայց միջի դիմա այդ անորոշ միջակայքի մեջ ենք։ Բավական է, որ Իսրայելը մի գրակոց արձակի ու Ադրբեջանը կմիանա հարձակմանը, իսկ մինչ այդ մեր հարևանը լուր զինվում ու սպասում է։ А мы уйдем на север и переждем. Պատգամավորի լիազորությունները դադարում են եթե։ Ավարտվել է ազգային ժողովի լիազորությունների ժամկետը, նա դատապարտվել է ազատազրկման, նա մահացել է։ Սրանք այն դրույթներից մի քանիսն են, որոնց դեպքում պատգամավորը կարող է ազգային ժողով չներկայանալ։ Սրանցից և ոչ մեկը մեր պատգամավորների հետ չի պատահել։ Ազգային ժողովի նիստի գրանցված անդամները 3-2-ն էին, ներկաները 3-ը։ Սրանք այս թողարկման գլխավոր վերնագրերն էին, մանրամասները հենց հիմա։ Պատգամավորի լիազորությունները դադարում են։ Եթե ավարտվել է ազգային ժողովի լիազորությունների ժամկետը, արձակվել է ազգային ժողովը, նա խախտել է սահմանադրության 65-րդ հոդվացի առաջին մասի պահանջները, նա կորցրել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը, մեկ հերթական նստաշրջանի ընթացքում քվեարկությունների ավելի քան կեսից բացակայել է սույն օրենքի 99 հոդվածով սահմանված կարգով համարվել է անհարգելի։ Եթե նա դատապարտվել է ազատազրկման, օրինական ուժի մեջ է մտել նրան անգործունակ ճանաչելու մասին դատարանի որոշումը, ուժի մեջ է մտել նրա ընտրության գրանցումը չեղյալ հայտարարելու մասին սահմանադրական դատարանի որոշումը, նա տվել է հրաժարական սույն օրենքի 13-րդ հոդվածով սահմանված կարգով, նա մահացել է։ Վերևում թվարկված այս 10 դրույթներից և ոչ մեկի հետ մեր պատգամավորներից և ոչ մեկը չի առնչվել։ Մահացածներ չկան, հրաժարականներ չկան, քաղաքացիություն կորցրածներ նույնպես չկան։ Մեր նպատակը այն չէ, որ դուք անգիրանեք ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Պարզապես չենք կարող չանրադառնալ ազգային ժողովի վերջին չկայացած նիստին։ Այսպես, ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովից բացի, նիստերի դահլիճում կար ընդամենը 2 պատգամավոր։ Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղադրել քարտերը և նախապատրաստվել գրանցման։ Գրանցում գրանցվել են 2 պատգամավոր, դահլիճում ներկա 3 պատգամավոր, քվորում չկա, հարգելի պատգամավորներ, քվորում չունենք ազգային ժողովի կանոնակարգ 44-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն, գրանցումը շարունակվում է մինչև քվորումի ապահովելը, բայց ոչ ավելի քան 3 ժամ։ Միջդեռ հանդիպում։ 4-րդ գումարման խորհրդարանի վերջին քառորյան պաստորեն տևեց ընդամենը 30 վայրկյան և սա շատերի մոտ ծիծաղ առաջացրեց, բացի թերևս Տիգրան Թորոսյանից, ով ներկաներից մեկն էր։ ԹՏՄ-ի հետ զրույցում նա ասել է, որ ծիծաղելու ոչինչ չկա, ճիշտ հակառակը, եթե մարդիկ ուզում են պատգամավոր ընտրվել, ուրեմն պետք է հարգեն ազգային ժողովը, լիազորությունները դեռ չեն ավարտվել և պատգամավորները պետք է գան աշխատանքի, ասել է Թորոսյանը։ Ժառանգական Ստեփան Սաֆարյանը աշխատելու իր ցանկությունից շատ է խոսում, բայց նա ոչ միայն ներկա չէր, այլև տեղյակ չէր կատարվածից։ Սա բնավ աշխատանքի նկատմամբ անտարբերության արդյունք չէ։ Դեռ նախորդ օրվա նիստներ տապալվել, ապրիլի 10-ի նիստին 5 պատգամավոր էր եկել, էլ ինչ իմաստ ուներ այսօրվա հավաքը։ Մեր ներքաղաքական մեկնաբան Հայկոյի Մինասյանին ասաց Ստեփան Սաֆարյանը հարցազրույցը, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում առանց մեկնաբանությունների։ Ինչով սա կբացատրեք, որտեղ բոլորը խոսում են իրենց ծրագրերից, բոլորը խոսում են, թե ինչ են անելու ազգային ժողովում, բայց նիստի ժամանակ ազգային ժողովի նիստ է եղել, քվորում ունեցել են, ազգային ժողովի նիստ չի գումարվել, որովհետև ժամը 12-ի դրությամբ 3 ժառանգության պատգամավորը եղել, 2 հանրապետական կուսակցության պատգամավոր ներառյալ Էդուարդ Շարմազանովը, որի պատճառով նիստը քառորյան չի մեկնարկել։ Ես ուզում եմ հասկանալ, ինչ նիստ է տեղի ունեցել։ Ինչ տահ են, որ եթե 3, ինչպես եր նախորդ շաբաթ տապալվեց ազգային ժողովի քառորյան, այնպես էլ այսօր չեր կարող նիստ ունենալ, այսինքն մենք որևէ կերպ տեղեկացված չենք եղել։ Այո, Արմեն Մարտիրոսյանը ինձ հրաշալի հուշում է կատարում, ազգային ժողովը օրակարգ չի հաստատել, ինչ օրակարգով են իստ արել։ 3 ժամվա ընթացքում պետք է քվորում գումարելու համար ժամանակ էր տրված, որը չստացվեց բնականաբար, և ազգային ժողովի այս քառորյան չմեկնարկեց։
Մեկը ներկայանում է Քրիստոսի տեսքով, մյուսը Քրիստափորի, երրորդը Սիմոն Զավարյանի եւ այլն։ Կուսակցությունների նպատակը վերարտադրությունն է, իրական բարեփոխումներ անելու ցանկություն ունեն շատ քչերը, ասում է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Ես կասեմ, որ դա վերարտադրվելն է, էլի։ Այսինքն մեզ խոսել, վերացական ծրագրեր առաջարկել, ժողովրդին ներկայանալ բարեպաշտի տեսքով, բայց գործնականում աշխատանքին չմասնակցել։ Այսինքն այստեղ ստացվում է Հայաստանում որևէ բան փոխելու միտում, կարծեք թե չկա, այդ է ստացվում, եթե մենք այդ փաստը նկատի ունենք։ Չէ, որտեղ ազգային ժողովի ինքը աշխատանքի մեջ է, բայց բոլորի համար իշխանության վերարտադրությունը գերխնդիր է։ Մեկը խոսում է, ասենք, Քրիստոսի տեսքով, մյուսը խոսում է Քրիստափորի տեսքով, մյուսը Սիմոն Զավարյանի եւ այլն, չէ՞, հիմնականի մասին է խոսքը, բայց ազգային ժողովը այսօր անգործության է մատնվել։ Այսինքն դրանց համար կորզնականում, այսինքն մեր ժողովրդի մոտ ընկալումը այն է, ինչ որ կար, որ խնդիրը աթորներին լինելն է, մնացած ինչ կարևոր է։ Հետո կգա կոալիցիաներ, կկազմեն կամ չեն կազմի, խոստումների մասին բնական է հիմնականում կմոռանան, սրանք բոլորը պատասխանատու են երկրի ճակատագրի համար։ Ձեզ համար աբսուրդ չի, անհասկանալի եւ անմեկնաբանելի, ընդդիմություն են անձնաժողով են ղեկավարում, ասենք ազգային ժողովի որևէ անձնաժողով, նախագահ են, փոխնախարար են, պետական պատվիրակություն են ներկայացնում, ձեղ են գնում, գալիս են, բայց ինչի մասն են խոսում։ Սա նշանակում է դուրս գալ պատասխանատվությունից, սա նշանակում է նաև այնպիսի մի վիճակ, որ առաջանում ազգային ժողովում։ Խոսում են ամեն ինչի մասին, ուրեմն քաղաքերտիկ մտած աթոռների տեղերի կռիվ են տալիս, բայց գործող ազգային ժողով չեն ներկայանում։ Վանավտի աշխատի, չէ՞։ Մեր պատգամավորները շտապում են ազգային ժողով միայն ընտրություններից առաջ։ Օրենսդիրում օրենքի բացակայությունը օրինական է համարվում։ Շարունակում ենք թողարկումը։ Տավուշի մարզի Գետահովիտ գյուղի բնակչուհի Տիկին Անահիտն ամեն օր երեկոյան աղոթքը նույն բառերով է սկսում. Տեր Աստված օգնի, որ առավոտյան ողջ ու առողջ արթնանանք եւ գլխներից վերևում տանիք ունենանք։ Տիկին Անահիտի 7 հոգանոց ընտանիքը մեկնային 50 ընտանիքներից, որոնք բառացիորեն մահվանից 1 քայլ հեռավորության վրա են ապրում։ 5 երեսմանատան այս թաղամասը 1988 թվականից հաստատվել է որպես սողանքային գոտի։ Յուրաքանչյուր անձրևից հետո վտանգ կա, որ բնակելի տներից փոքրինչ բարձր գտնվող երեսմանուց ուղղակի կփլվի ու կծածկի թաղամասը։ Արդեն մի քանի ամիս է, ինչ թաղամասի բնակիչները փախստական են դարձել սեփական գյուղում։ Սողանքի ակտիվացման առաջին օրերին գյուղ եկան մասնագետներ, գնահատեցին իրավիճակն ու եզրակացրին։ Տարածքում գտնվելը ուղղակի սպառնալիք է կյանքի համար։ Օրեր անց գյուղ եկավ նաև մարզպետը ու ստորագրեց թաղամասի տարհանման հրամանի տակ։ Մարդիկ ստիպված հավաքեցին առաջին անհրաժեշտության իրերը ու գնացին, ով որ կարողացավ։ Մի մասը բարեկամի տանը անկյուն խնդրեց, մյուսը ծախսեց որդու հարսանիքի համար հավաքած գումարը ու տուն վարձեց, մյուսն էլ, անտեսելով կյանքի ուղակի սպառնալիքը, շարունակեց ապրել 5 երեսմանատան թաղամասում, մտածելով ժամանակավոր է, վաղթե ուշ մեր մասին կհիշեն ու միջար կանեն։ Այս դեպքից 3 ամիս է անցել։ Բարեկամները հոգնել են անկոչ հյուրերից, որդու հարսանիքի փողը վերջացել է, իսկ վերևներից ոչ ոք այդպես էլ չի գալիս։ Ինչպես Տիկին Անահիտն ու մյուս բնակիչներն են ասում, մնում է ամենավերևի վրա հույս դնելու, ամեն օր քնելուց առաջ աղոթել, որ հաջորդ օրն էլ արթնանան։ Մտածեցին, որ տարողանեն, ձևավորեն, բայց մենք մեր սեփական ուժերով տուն վարձեցինք։ Աջակցություն ոչ մարզպետանից, ոչ պետական այլ օրգանից։ Չէ, դե մարզպետն էլ եկել, ինքնին հնարավորություն չտվեց այդտեղ ապրելու, ասեց գազնել անջատեք, լույսնել անջատեք, ոչ մի վարկյան չթողեք, որ մնան իրանք։ Գումարել չտվեցին միաժամանակ։ Չէ, չեն տվել միջև հիմա, դե ասեցին կտան, միջև առայսօր ոչ մի գումար չեն հատկացրել։ Ոնց որ այսօր վաղը ու միջև հիմա մնացել են անորոշ փոքր երեխեքի հետ, ոչ մի նորմալ պայման չկա։ Դե մտածեցինք, որ միգուցե դեմ ասպետն էլ ասեց, շուտափույթ պետք է այդ հարցի լուծումը տանք, մտածեցինք, դե մի կերպ անենք, կտեղավորվենք միջև։ Հա, բայց միջև հիմա այդ անորոշ վիճակի մեջ ենք։ Գետահովտի գյուղապետ Սարգիս Ղազարյանը պնդում է, որ դիմել է հնարավոր բոլոր օղակներին։ Մարզպետը կարծես թե օգնել չի կարողանում։ Վարչապետի նամակի պատասխանն էլ 3 են ստացել։ Կառավարության ղեկավարը խոստացել է, որ սողանքի կանխման եւ բնակիչների կրած վնասների փոխհատուցման աշխատանքները հավանաբար կընդգրկվեն 2013 թվականի կառավարության ծրագրում։ Ցուրտը տարավ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն։ Հեշտ բան հոչի, հլա նոր եմ ծրցան տվել, թե որ կարեմ։ Համա, շատ չուշանա։ Սարգիս Ղազարյանը պնդում է, այս սողանքի դեպքում փլուզման հետ հաշվարկը ոչ թե տարիներով, այլ օրերով ու անգամ ժամերով պետք է անել։
Իսկ դուք ասցիք, որ 2013-15 թվականներին կընդգրկվի բյուջեի ծախսերի մեջ, արդյոք ուշ չի լինի արդեն գյուղի համար։ Ահա, շատ ուշ կլինի, ոնց է, ռոպե վախերն են, խուճապա ժողովրդի մեջ արդեն է։ Ասում են, քաղաքականության մեջ միջեգրված օրենք կա։ Ամեն տեսակ ընտրություններից առաջ ասֆալտապատում են ճանապարհներ, վերակառուցում քանդված շինություններ ու հիշում անապահով ընտանիքների մասին։ Գետահովտի 50 ընտանիք ուշադիր հետևում են քաղաքական զարգացումներին։ Նրանց խոսքով, եթե մինչև մայիսի 6-ը այդպես էլ ոչինչ չփոխվի, ապա Աստծուց բացի էլ ոչ մեկի վրա հույս դնել պարզապես չեն կարողանա։ Որպես հետգրություն միայն նշենք. Տիկին Անահիտի ընտանիքը 7 անդամ ունի, այդ թվում 1 և 2.5 տարեկան 2 երեխա։ Շարունակում ենք թողարկումը։ Լրատվական կայքերում վերջին օրերին հաճախ հայտնվում են նյութեր կապված տարածաշրջանում սպառազինությունների արգու վաճառքի հետ։ Մի տեսակ տպավորություն է ստեղծում, թե ողջ տարածաշրջանը զինվում է ու սպասում ինչ-որ բանի։ Այս ամենին լուրը հետևում է մեր հանրապետությունը։ Օրերս օրինակ Իսրայելը խոստացավ Ադրբեջանին վաճառել գերարդիական անօթաչու ինքնաթիռներ եւ հակաօթային ու հակահրթիռային պաշտպանության համակարգեր։ Գործարքի նախնական արժեքը 1 միլիարդ 600 միլիոն ամերիկյան դոլար է։ Զինամթերքի այդ մեծ առևտուրը շատերին է անհանգստացնում։ Ստանիսլավսկու, եթե ներկայացման մեջ հրացանկա, ապա այն անպայման կրակելու է հայտնի բարերը, այս իրավիճակում ամենաուղիղ իմաստով են մեջբերվում։ Չի բացառվում, որ գերզինված Ադրբեջանը լուրջ վտանգ կարող է դառնալ նաև Արցախի անվտանգության համար։ Մեզ է միանում ռուս քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը։ Конечно, вне всякого сомнения, вылезает и сам по себе карабахский фактор. Конечно, любой военно-вооруженный конфликт вот в этой зоне, треугольнике между, даже не в квадрате, между Азербайджаном, Арменией, Турцией и Ираном, независимо от его направленности, вне всякого сомнения, так или иначе может коснуться и проблемы Карабаха. Но не только проблема Карабаха, дело в том, что Армения здесь занимает особую позицию. Нет однозначной диагностики здесь, но, тем не менее, в целом я поддерживаю ту точку зрения, что расширение военно-технического сотрудничества, точнее говоря, гонка вооружений в регионе, это признаки дестабилизации, и к этому нужно относиться очень осторожно. Քաղաքագետի խոսքերով զինվողների առաջնային նպատակը դեռ Արցախը չէ, դեռ, բայց եթե ասենք Իսրայելը որոշի ռմբակոծել Իրանը, Երևանը հաստատ շահեկան դիրքում չի հայտնվի։ Ավելին, ամերիկյան Foreign Policy պարբերականը գրում է, որ Ադրբեջանը Իրանի դեմ պատերազմում Իսրայելի ամենահավանական դաշնակիցն է։ Իրանագետ Նվեր Դավթյանն էլ համոզված է, Իսրայել-Ադրբեջան ռազմական առևտուրը պատահական լինել չի կարող։ Ադրբեջանի տարածքը հիմնականում կարող է օգտագործվել իսրայելական ուժի համար Իրանի դեմ ռազմական գործողությունների կոնկրետ օբյեկտների ռմբարարման դեպքում, քանի որ կոնկրետ իսրայելական օթային ուժերը վիճակի չեն 2000-ից 2500 կիլոմետր հեռավորություն հաղթահարել, հասնել Իրան, ռմբակոծել օբյեկտները եւ հետ վերադառնալ։ Ադրբեջանագետ Սարգիս Ասատյանի կարծիքով Բաքվի համարձակությունը չի հերիքի, որ առաջինն ինչ որ քայլանի Իրանի դեմ, բայց հաշվի առնելով Ադրբեջանի քաղաքական բնութագիրը, բավական է, որ Իսրայելը մի կրակոց արձակի ու Ադրբեջանը կմիանա հարձակմանը, իսկ մինչ այդ մեր հարևանը լուր զինվում ու սպասում է։ Մեզ է միանում Սարգիս Ասատրյանը։ Դժվար թե Ադրբեջան և Իրան բացահայտ առաջակատում լինի ռազմական բախման տեսքով։ Ես բազմից նշել եմ, որ Ադրբեջանը կփորձի ռազմական գործողություններ սկսել, եթե Իրանի դեմ սկսվեն այդ ռազմական գործողությունները, և Իրանը հասնի այնպիսի իրավիճակի, որ այլևս չկարողանա պատասխան տալ, ինչ խոսք Ադրբեջանը հնարավոր է փորձի որոշակի զորքեր մտցնել ադրպատակային տարածք, Իրանի տարածք, սակայն բացահայտ առաջակատում բնականաբար Ադրբեջանը չի կարող։ Գիտեք, ընդհանրապես դա ոչ միայն ուղղված է Իրանի դեմ, իմ կարծիքով ընդհանրապես մեր Կասպյան տարածաշրջանի երկրների համար դա լուրջ նաև ինչ-որ ազդանշան է, մասնավորապես Ռուսաստանը կարող է լուրջ անհանգստություն ցուցաբերել այս հարցում, որովհետև ցանկացած մեր Կասպյան երկրի ռազմաթողային տեխնիկայի ուժեղացումը դա անմիջականորեն ահազանգ է հենց այդ շրջանի երկրների համար։ Հիշեցնենք, Բաքուն վաղուց աչք է դրել Իրանի հյուսիսային նահանգների վրա և յուրաքանչյուր հարմար առիթով հայտարարում են դրանք պատմական ադրբեջանական հողերը։ Այսքանը հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք Գարեգին Խումարյանն ու Յանա Շահրամանյանը հրաժեշտ ենք տալիս ձեզ։ Հաջողություն։